Ամռան երկրորդ կեսից առողջապահության ոլորտի ներկայացուցիչներն ահազանգում են COVID-ի նոր մարտահրավերի մասին։ Ամեն օր գրանցվող վարակման դեպքերի կտրուկ աճն ու հիվանդության առավել ծանր ընթացքը հիմնականում պայմանավորում են նոր շտամով։ Նոր վիրուսը շատ ավելի ագրեսիվ է, ախտարում է շատ ավելի երիտասարդ պացիենտներին և զարգանում է, կարելի ասել, արագ, գերարագ և կայծակնային ընթացքով։ Վարակման դեպքերը վերջին ամիսներին անհամեմատ մեծ են նաև հղիների շրջանում։ Մի քանի րոպե առաջ տեղի ունեցավ COVID-ով հիվանդ ծանր հղիի ծննդալուծում։ Փառք Աստծո, այս անգամ ծննդալուծումը ավարտվեց բարեհաջող, ունեցանք առողջ բալիկի ծնունդ, բայց շատ դեպքերում մենք ունենում ենք նաև վատ ավարտներ առաջին եռամսյակում, երրորդ եռամսյակում, ինչի հետ կապված խնդրում եմ և հորդորում եմ բնակչությանը պահպանեն բոլոր կանոնները, որպեսզի մեր հղիների մոտ չլինեն խնդիրներ կապված COVID-ի հետ։ COVID-ի համավարակը ևս մեկ անգամ ապացուցեց կանխարգելման կարևորությունը և ցույց տվեց, որ զգուշավորության պարզ կանոններին հետևելու և պատվաստվելու դեպքում հնարավոր է ոչ միայն ապահովագրել սեփական կյանքը, այլև ուղղակիորեն մասնակցել համավարակի դեմ պայքարին։ Որպես COVID առաջնագծում աշխատող բժիշկ, ով առավոտից երեկո ընտանիքից հեռու գտնվելով պայքարում է մարդկանց կյանքի համար, ուզում եմ հորդորել և պահանջել բոլորից, որպեսզի պահպանեն հակահամաճարակային բոլոր կանոնները, կրեն դիմակ և ամենակարևորը է, պատվաստվեն։ Իմ կարծիքով բոլորիս փրկությունը ի վերջո պատվաստվելն է։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարություն։